Արցախցիների շղթան եք շարունակում վերել հարց ունեմ, քիչ ոչ տնտեսականային հարցը, բայց մենք տեսնում ենք, չնայած շատ ազդեցություն ունի դրական։ Տեսնում ենք, որ ներկայիս իշխանությունը խթանում է արցախահայության արտագաղթը, ձեր պատկերացմամբ ուժեղ առաջնորդություն ինչպես կարող է հակադարձել այս միտմանը եւ ապահովել, որպեսզի արցախահայությունը մնա ապագա տեսնի Հայաստանի Հանրապետությունում, պաշտոնական տվյալներ չունեմ, բայց իմ շրջապատում շատ մարդիկ ու շատ ռեսուրսով մարդիկ, գիտակից մարդիկ հեռանում են ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունից ու այդ խոսակցները գնալով շատանում են, այդ գործողությունները գնալով շատանում են եւ կարծում եմ պետք է ուղղենք այդ հարցը։ Ուղղելու համար ամենակարևոր բանը 9-րդը բնակարանային էժան բնակարանային ծրագրեր, առաջինը աշխատատեղեր, հնարավորություն ենք ստեղծում, ձեռնարկատիրական հնարավորություն ենք ստեղծում, աշխատատեղեր ստեղծում, բայց 20,000 բնակարանային ծրագիրը շատ կարևոր նշանակություն ունենալու մեր հայրենակիցների համար, ովքեր Արցախից բռնի տեղահանվել են։ Մեր կարծիքով մի անգամ ես նշել եմ, բայց մի անգամ էլ ուզում նշել։ Հայաստանում պետք է ստեղծվի շրջան, Երևանի շրջակայքում մաս, թաղամաս, որտեղ կբնակվեն Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներ։ Ինչու՞։ Որովհետև լեզուն եւ մշակույթը 30 տարի, 50 տարի վտանգի տակ է լինելու։ Որպեսզի այն օրինակը բերեմ, մեր օրինակը բերեմ, մենք գաղթել ենք Արևմտյան Հայաստանից 200 տարի առաջ։ Մենք մինչև խոսում ենք մեր բարբարով Արևմտյան Հայաստանում։ Բարերը կան, որ մինչև արմատը չենք հասկանում, քանի 100 տարվա է։ Դա այն պատճառով է, որ ապրել ենք կոմպակտ իրար հետ։ Իսկ նայենք, թե այն մարդիկ, ովքեր օրինակ նույն ռեգիոնից Մուշից եկել են Երևան, իրենք էլ չեն խոսում այդ բարբարով, մշակութային առումով որոշ ավանդույթներ դեռ չեն օգտագործում։ Քանի որ մենք չունենք ռեգիոն, որտեղ Արցախի լեզու մշակույթը պահպանվել է, մենք պետք է ստեղծել այդպիսի համայնքներ, ինչպիսին է մեր համայնքը մեր գաղթից 200 տարի հետո, որպեսզի կարողանանք պահել դիմանիցը, որտեղի ուժեղ դիմանիցը, պայքարող դիմանիցը ու հաջողության հասնող դիմանիցը, ով ցույց է տվել մի քանի անգամ որ հաջողության հասնում է։ Thank you.